դու կգաս ու կրկին հեքիաթով կդյութես, լուսերես կցրես մառախուղն իմ հոգու, ոսկեշող հայացքով և քնքուշ խոսքերով, որ գիտես միայն դու, կփարվես մեղմորեն, կփռես, կվառես անթարամ, կուսական աշխարհի ծաղիկներն անծանոթ, կնստենք իրար մոտ, և հեռու կլինի առօրյան, միաձայն ու աղոտ, սև թախիցն իմ սրտից, մութ խոհերն իմ հոգուց կգնան, լույսի դեմ կցրվեն ստվերները մռայլ, տառապանքը քեզ հետ քաղցր հուշ, ու խոսքերը խորուշտ կդառնան, կհագնեն ուրիշ փայլ. Մտնագին գիշերում, աշխարհում մտնամած, խավարում, կվառենք չմեռնող, չմարող կրակը մեր հոգու, մեր ողջույնը սիրով կնետենք, և մարդկանց, և երկրին, և հեռուն, ես ու դու։